Իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը ամփոփիչ թողարկմամբ Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում աշխատում է Սիրակ Կոհանյանը, բարի ուշ երեկո։ Պրինտ համայնքում բացվել է կապիտալ հիմնանորոգված մանկապարտեզ, ծրագրի իրականացման համար ներդրվել է ավելի քան 120 միլիոն դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է մանկապարտեզի բացման արարողությանը։ Վարչապետը այսօր ներկայ գտնվել Վայոց ձորի մարզում, հանդիպումներ ունեցել մի քանի համայնքների բնակիչների հետ, հարգանքի տուրք մատուցել Արցախյան 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակին։ Մենք ինչպես ենք մեր երկրի անվտանգությունը պաշտպանելու։ Մեր երկրի անվտանգության համակարգը հիմնված է, հարգելի սիրելի հարազատներ, հայ-ռուսական ռազմավարական եւ ռազմաքաղաքական դաշինքի վրա։ Եվ գիտեք, զուտ անվտանգային նկատառումներով մենք Ռուսաստանի հետ ունենք միացյալ զորախումբ եւ Ռուսաստանի հետ ունենք Կովկասյան տարածաշրջանում միասնական հակաօթային պաշտպանության համակարգ։ Եվ այդ տրամաբանությունը, այդ պայմանագրերի տրամաբանությունը հետևյալի մասին է, որ հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի Դաշնության վրա, եւ մենք այստեղ միասնական անվտանգային համակարգ ունենք։ Իհարկե, հիմա շատերի մոտ հարց է ծագում, այդ պարագայում ինչու Արցախյան պատերազմի ընթացքում այդ համակարգը չաշխատեց այնպես, ինչպես մեր ժողովուրդը կուզեր։ Դրաման մի պարս պատճառ կա, սիրելի ժողովուրդ։ Ես նախորդ օրներ խորհրդարանում այդ մասին մանրամասն խոսացի, որ ըստ էության, այդ համակարգ, այդ անվտանգային համակարգը տարածվում է Հայաստանի Հանրապետության այն սահմանների վրա, որը Հայաստանի Հանրապետությունը ինքը 2010 թվականի տարածքային, վարչատարածքային բաժանման մասին օրենքով սահմանել է։ Այսօր ասում են, այդ ոնց է, որ ասում են Շորնուխ գյուղից արևելք ադրբեջանցիներ են կանգնած։ Ասում ենք շատ պարզ պատճառով, որովհետև 2010 թվականին Հայաստանում ընդունվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որտեղ գրված է աղել Շորնուխից արևելք Ադրբեջանի Հանրապետությունն է։ Մակում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարգարյանը նամակ է հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին Բաքվում էթնիկ հայեր պատկանող կերպարների 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված հայ զինվորների, սաղավարտների եւ անձնական իրերի ամենաանմարտկային հավաքածուն ցուցադրող այսպես կոչված ռազմական ավարի պուրակի բացման կապակցությամբ։ Մարտկային զրկանքները եւ մահերը Բաքվում ամենաբարձր քաղաքական մակարդակով տոնելը ազգությամբ հայերի նսեմ մածնող ու անմարդկային ձևով պատկերելու միջոցով եւս մեկ անգամ ցույց է տալիս պետության կողմից հովանավորվող հակահայկական ատելության սերմանման քաղաքականությունը եւ բացահայտ ցեղասպան մտադրությունը, նշել է դեսպան Մարգարյանը իր նամակում։ Արտակարգ իրավիճակների նախարարության շարահրապարակում տեղի ունեցել փրկարար ծառայության ստորաբաժանումներում առկա գույք սարքավորումներով ու տեխնիկայով շարային ստուգատես ներկայացվել են գերատեսչության Երևան քաղաքի բոլոր ստորաբաժանումները։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության կենտրոնական ապարատի եւ Երևան քաղաքի վարչական աստակազմը շարված է շարային ստուգատեսի։ Արտակարգ իրավիճակների նախարարության շարահրապարակում ապրիլի 16-ին տեղի է ունեցել փրկարար ծառայության ստորաբաժանումներում առկա գույք սարքավորումներով ու տեխնիկայով շարային ստուգատես։ Ներկայացվել են գերատեսչության Երևան քաղաքի բոլոր ստորաբաժանումները։ Ստուգատեսն անցկացրել են նախարար Անդրանիկ Փիլոյանը եւ փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը։ Ստորաբաժանումների անձնակազմի ընդհանուր պատրաստվածություն, համազգեստի ծառայողների պատշաճ արտաքին տեսք, ինչպես նաև տեխնիկայի մարտական վիճակ։ Ստուգատեսի հիմնական նպատակը ներկայացրել է գերատեսչության ղեկավարը։ Ստուգատեսի նպատակը կայանում է նրանում, որ մենք ինքներս տեսնենք մեր փրկարար ծառայությունը ինչ հնարավորություններ առաջինը տեխնիկական հնարավորություն ունի, երկրորդը անձնակազմի ընդհանուր արտաքին տեսքն ենք ստուգել, քանի որ մենք անցնելու ենք արդեն ամառային համազգեստի կրմանը։ Անդրանիկ Փիլոյանը բարձր է գնահատել անձնակազմի պատրաստվածությունը, միևնույն ժամանակ մատնանշելով նաև թերությունները, որոնց շտկման համար տրվել են ցուցումներու հաստատարարականներ։ Ընդհանուր առմամբ գոհ եմ, բացի ասենք անձնակազմի պատրաստության ստուգումից, նաև մենք որոշակի տեխնիկական հագեցվածության հետ կապված խնդիրներ ստուգեցինք։
Նախարարության ղեկավարության մշտական ուշադրության ներքո է նաև ծառայողական մեքենաների տեխնիկական վիճակը։ Միջոցառման ընթացքում մարդատար, բեռնատար նաև հրշեջ մեքենաներն անձամբ ստուգել է նախարարը։ Անդրանիկ Փիլոյանին այնուհետև ներկայացվել են փրկարարական հատուկ սարքավորումները։ Դրանց շարքում էին անօթաչու թռչող սարքեր, սակրավորների ականորսիչներ, ռոբոտատեխնիկա, նաև վարակազերծման միջոցներ եւ հատուկ հանդերձանք։ Ստուգատեսի ժամանակ փորձարկվել է ազդարարման շչակ։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում ակտիվ զարգանում է որոնողափրկարարական աշխատանքներում անօթաչու թռչող սարքերի կիրառման գիտափորձնական ուղղությունը։ Ստուգատեսի ժամանակ ակադեմիայի ռեկտոր Համլետ Մաթևոսյանը տեղեկացրել է փրկարարական գործողություններում անօթաչու թռչող սարքի առաջին կիրառման մասին։ Այն ամառային սեզոնին կապահովի Սևանալճում հանգստացողների անվտանգությունը։ Այս տարի Սևանում հանգստացողների համար մենք արդեն իսկ օգտագործենք սարքավորումը, այնտեղ հանգստացողներին իրազեկելու բոլոր վտանգների մասին, որոնք կան, եւ կարծում եմ կհասցնենք նաեւ որևէ մեկի հետ վտանգավոր բան պատահելիս կարողանանք նրա կոորդինատները ճշգրիտ հաղորդել։ Այսօր նախարարության տեխնիկան գտնվում է պատրաստվածության բարձր մակարդակում, վստահեցնում է փրկարար ծառայության տնօրենը։ Տեխնիկան գտնվում է լավ վիճակի մեջ, հետագայում նաև մեր ծառայության ընթացքում ունենք նպատակներ եւ ծրագրեր նոր տեխնիկաների ձեռքբերման եւ մեր բյուջետային միջոցների հաշվին եւ իհարկե տարբեր են ծրագրերի հաշվին, մեր գործընկերների հաշվին, ու մեծ որ մենք համագործակցում ենք։ Ստուգատեսի ավարտին մեքենաները փարոսիկներով, ձայնային ազդանշաններով, երթով շալահրապարակից մեկնել են ծառայության։ Չափազանց էական է հանրության բոլոր սեգմենտների մասնակցությունը քաղաքական գործընթացներին, այն է մասնակցելու հնդրություններին։ Դա երաշխիք է, որ մարդիկ հավատան իրենց վաղվա օրվան և հետաձգեն Հայաստանը լքելու իրենց մտադրությունը։ Իրականում Գագիկ Մկրտչյանի հետ հարցազրույցում նման տեսակետ է հայտնել ազգային ժողովի պատգամավոր Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար խորհրդի ներկայացուցիչ Արման Բաբաջանյանը։ Հարցազրույցից մի հատված ներկայացնում ենք ձեր ուշադրությանը, իսկ ամբողջական տարբերակ առաջարկում եմ դիտել Իրական Լուրերի հիմնական թողարկումից հետո ժամը 20-ին։ Ես կարծում եմ, որ մեր հանրությունը մեծ ակնկալիքներ ունի առաջիկա արտահերթ գործընթացներից, և մենք դա մեծապես հենց մեզնից է կախված, մենք ինչ ուղերձներով կգնանք հանրության մոտ և ինչ առաջարկներ կբերենք, և որքանով այդ առաջարկները կպատասխանեն այն հարցերին, որոնք առաջացել են, նաև սպասումներին մարդկանց, և այն հուսահատությունը, այն չկողնորոշված հատվածը, հասարակության շատ պատկառելի հատվածը, վերջին հարցումներով մոտավորապես 40 և ավել տոկոսի մասին է խոսքը, ինչպես մենք կարողանանք նրանց մասնակից դարձնել այդ գործընթացներին։ Չափազանց էական է, որպեսզի մենք մեծացնենք չափականակը մեր հանրության կողնորոշված և այսպես ավելի ակնկալիք և սպասում ունեցող հատվածի, որովհետև չափազանց էական եմ համարում մեր հանրության բոլոր սեգմենտների, բոլոր հատվածների մասնակցությունը քաղաքական գործընթացներին, գոնե մասնակցելու իմաստով ընտրություններին, որովհետև դա երաշխիք է, որ մարդիկ հավատան իրենց վաղվա օրվան և Հայաստանը լքելու ժամանակավորապես կամ ընդմիշտ լքելու այդ մտադրությունը կարողանան հետաձգել, և եթե քաղաքական ուժերը կարողանան իսկապես արժանիորեն իրենց աշխատանքով համուզել, որ հնարավոր է Հայաստանում արժանապատիվ կյանք ունենալ, այդ մարդիկ ուղղակի կարծում եմ կմնան Հայաստանում, և մենք արտագաղթի այն հեռանկարները, որ կան մասնագիտական շրջանակներում, գոնե դրանից ձեռնպահ կմնանք։ Այս է լրջագույն մարտահրավերը, ժողովրդագրական հարցերը։ Ես ուզում եմ կներեք, որ հարցնեմ, հավելեք, տեսեք։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին առաջին տեղակալ Տիրան Խաչատրյանը դիմել է վարչական դատարան Արշակ Կարապետյանին իրավունքի ուժով գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնին նշանակելու իրավահարաբերության բացակայությունը ճանաչելու պահանջով։ Հայցադիմում ակագրվել է դատավոր Հրաչ Այվազյանին։
Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով օպերատիվ մարտավարական իրավիճակը փոփոխության չի ենթարկվել, սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն, ԱԱՑ սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթբեկ հատվածում ևս սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Հայաստանի զինված ուժերի և ԱԱՑ սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկայնքով և կատարում առաջադրված խնդիրները։ Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող Վարանդայի շրջանում այսօր իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս մեկ աճյուն։ Այս մասին հայտնում են Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Արցախի փրկարարները հայ զինծառայողի աճյունը տարհանել և փոխանցել են Ստեփանակերտի դատաբժշկական փորձաքննության պահպանության բյուրո, որից հետո նրա ինքնությունը պարզելու նպատակով կտեղափոխվի Հայաստանի Հանրապետություն։ Այսպիսով, ռազմագործողությունների դադարից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներից հայտնաբերվել կամ հայկական կողմին է փոխանցվել ընդհանուր 1543 աճյուն։ ՄԱԿ-ը չի արձագանքել Լեռնային Ղարաբաղում ականաձերծման աշխատանքներին միանալու Ռուսաստանի դիմումներին, այս մասին հայտնել է Սերգեյ Շայգուն։ Նոյեմբերին մենք դիմել էինք ՄԱԿ-ին ականաձերծման աշխատանքներին մասնակցելու համար։ Ամբողջ տարածքը ականապատված է, մարդիկ չեն կարողանում վերադառնալ տուն, հայտնել է Սերգեյ Շայգուն, ընդգծելով, որ ականաձերծման աշխատանքներն իրականացվում են միայն ռուս և տեղացի սակրավորները։ Իսկ այժմ համավարակի մասին 3 Հայաստանում կատարվել է 5290 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 870 նոր դեպք, ունենք 1056 առողջացած և 24 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 15880 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 931583 թեստավորում։ Իսկ Արցախում կատարվել է 70 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 8 դեպք։ Այս տարվա ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 5582 քաղաքացու հետազոտություն, որից 715-ի մոտ արձանագրվել է թեստի դերական պատասխան։ Արցախի Հանրապետությունում ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2599 դեպք, կատարվել է 23037 թեստավորում։ Իսկ միջազգային անցուդարձին հետևեք կարճատև դադարից հետո։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիայի փոխնահանգապետ Էլենի Կանուլակիսը տեսաուղերձ է հրապարակել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին, կոչ անելով պաշտոնապես ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Նա մասնավորապես ասել է. «Ես միանում եմ բոլոր նրանց, ովքեր Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին կոչ են անում պաշտոնապես ճանաչել հայոց ցեղասպանությունը»։ Միացյալ Նահանգների կոնգրեսը և շատ նահանգներ, այդ թվում մեր նահանգը Կալիֆոռնիան, արդեն ճանաչել են ցեղասպանությունը։ Այժմ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու ժամանակն է։ Խնդրում եմ միանալ ինձ և ստորագրել «Այո, դա ցեղասպանություն է» խնդրագիրը։ Եկեք միասին լսելի դարձնենք մեր ձայնը», հայտնել է Միացյալ Նահանգների Կալիֆոռնիայի փոխնահանգապետը։ Կանադայի Ալբերտա նահանգի օրենսդիր մարմինը միաձայն ընդունել է բանաձև ճանաչելով հայոց ցեղասպանություն իթիվս այլոց և ապրիլ ամիսը ամրագրել որպես ցեղասպանությունների հիշատակման, դատապարտման և կանխարգելման ամիս։ Այս մասին հայտնում են Կանադայում Հայաստանի դեսպանությունը։ Բանաձևը կոչ է անում կառավարությանը մշակել ռազմավարություն ցեղասպանությունները կանխելու և դրանց պատճառները վերացնելու Ալբերտայի ազգային և կրոնական համայնքների ներկայացուցիչների վրա ցեղասպանությունների ազդեցություն ընդունել, զոհերին հիշատակելու և աշխարում տեղի ունեցած ցեղասպանությունների վերաբերյալ տեղեկացվածությունը բարձրացնելու նպատակով։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Ջեքի Սփիերը դիմել է Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի օգնականի տեղակալ Լորա Քուփերին, կապված Ադրբեջանին Միացյալ Նահանգների ֆինանսական օժանդակության և Արցախյան պատերազմի հետ։ Սփիերը նշել է, որ Միացյալ Նահանգները 100 միլիոն դոլար ռազմական աջակցություն է հատկացրել Ադրբեջանին, խոսելով դրա ավերիչ հետևանքների Հայաստանի ու Արցախի դեմ Թուրքիայի ու Ադրբեջանի ռազմական գործողությունների մասին։ Ամերիկացի կոնգրեսական ընդգծել է, որ Ադրբեջանը հրաժարվում է ազատ արձակել շուրջ 200 ռազմագերիներին ու պահվող քաղաքացիական անձանց։
կարծում եմ մենք պետք է երկար եւ ուշադիր հետևենք նրանց վարքագծին եւ վատ վարքի համար չպարգևատրենք նրանց, հայտնել է Ջեքի Սպիերը։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը պատվաստվել է բրիտանա-շվեդական արտադրության AstraZeneca պատվաստանյութով, ինչպես տեղեկացնում է Deutsche Welle-ն, 66-ամյա կանցլերը պատվաստվել է Բեռլինի նախկին օդանավակայանում հատուկ սահմանված կենտրոնում, որը ներկայումս աշխատում է բացառապես AstraZeneca-ի հետ։ Կանցլերի կողմից պատվաստումը հաստատել է նրա մամուլի քարտուղարը, ով Twitter-ում լուսանկար է հրապարակել, որտեղ երևում է Մերկելի պատվաստման մասին վկայականը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտնել է, որ դեռևս մտադիր չէ պատվաստվել կորոնավիրուսի դեմ, քանի որ ավելի վաղ վարակվելուց հետո նա դեռևս հակամարմիններ ունի։ Բելարուսի նախագահը 2020 թվականի հուլիսին հայտնել էր, որ բժիշկների եզրակացությամբ նա կորոնավիրուսի հիվանդություն անցկացրել է առանց ախտանիշների։ Դեկտեմբերի վերջին Լուկաշենկոն նշել էր, որ պատվաստվելու մտադրություն չունի, սակայն ավելի ուշ մարտին չէր բացառել, որ կպատվաստվի, երբ ժամանակը գա։ Եվ ամփոփ եղանակի մասին, Հանրապետության որոշ շրջաններում ապրիլի 17-ից 20-ը կդիտվի տեղումներ հանձրևի տեսքով, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 նիշով։ Ամփոփիչ լրահոսը այսքաններ, բարի գիշեր։